Yeghishe Charents. Հայ հանճարեղ բանաստեղծ։ Բանաստեղծական առաջին փորձերը սկսում է ռուսական ռեալական ուսումնարանում։ 1915 թվական։ Յուրաքանչյուր հայի համար կարևոր տարեթիվ։ Չարենցը մասնակցում է հայկական կամավորական շարժմանը։ Ականատես լինում ցեղասպանության ենթարկված հայրենակիցների ողբերգությանը։ 20-ական թվականներին մտնում է կոմունիստական կուսակցության շարքերը։ Ապա մեկնում Մոսկվա ուսումը շարունակելու։ Այդ շրջանում նա գրում է նամակներ, որտեղ արտահայտում է իր մտորումները մշակույթի և տիրող իրականության մասին։ Մոսկվա, նամակ բանաստեղծուհի, Փարանձեմ Սահակյան տեր Մկրտչյանին։ Չեմ զլանում գրել, թե ինչն է ամենից ավել իմ վրա ազդում ու տխրություն պատճառում. Ռուս արդի գրականությունը, երբեմնի հզոր գրականությունը հիմա դարձել է փոքր, անշնորք, ճղճին, մի կողմից ամբովանդակ երևակայողներ, որոնց մեջ մի ընդհանուր մարդ կա, Սերգեյ Եսենին, մյուս կողմից պրոլետարական գրողներ, որոնց մեջ ոչ մի ընդունակ մարդ չկա։ Երևանից լուր է ստանում, որ բանաստեղծ Գառնիկ Քալաշյանը մահացել է։ Նամակ իր բարեկամ Գեղամ Ադամյանին։ Գիտես, Գրիշա, ինչ որ եղերական բան կա մեր սերնդին վիճակված ճակատագրում, գրական մարդը, ինչպիսին Տերյանն էր, որը միակ սյունն էր Թումանյանից հետո մահացավ և կարծես ոչ ոք չնկատեց այն բացը, որը մնաց մեր գրականության մեջ Տերյանից հետո. Եթե այդպես ընկալվեց Տերյանի մահը, պարզ է, որ Քալաշյանի մահը ավելի պիտի աննկատ անցներ։ Վահան Տերյանը վախճանվեց 1920 թվականին։ 1921 թվականին Երևանում հրավիրվում է նրա հիշատակին նվիրված Սքո երեկո։ Այն մեծ ցավը, որ պատճառեց Տերյանի և Քալաշյանի կորուստը, կարող էին զղջալ միայն անձնական բարեկամներ։ Գառնիկ Քալաշյանի ժամանակ հայրենիքում բոլշևիկներն էին, ովքեր նույնիսկ ավելնորդ համարեցին նկատել պոետին, որովհետև նա դաշնակցական էր։ Եթե մենք պոետներս մի քիչ նամուս ունենայինք, վաղուց պիտի հրաժարվեինք պոետ լինելուց։ Ցավալի է, որ քաղաքական սկզբունքների պատճառով հանճարեղ մարդիկ չեն գնահատվում, նույնիսկ իրենց հայրենիքում։ Այս ամենը Չարենցի համար անընդունելի է։ Աստծո սիրուն, սպանեք քաղաքացուն, բայց ոչ պոետին։ Քաղաքացին այսօրվանն է, պոետը ավիտինությանը։ Քաղաքացուն կարող եք սպանել, եթե նա վտանգավոր է օրվա մթնոլորտում, բայց պոետը, եթե նա իսկական պոետ է և ոչ հանգաշար քաղաքացի, որքան էլ վտանգավոր թվա օրվա տվյալ պահին, սակայն օգտակար է հավերժության նշանաբանով։ Չարենցը հավատում է, որ խորհրդային իշխանությունը նոր հորիզոն է բացելու հայ ժողովրդի գրականության և արվեստի զարգացման համար։ 1923 թվական, Չարենցը որոշում է Ալեքսանդր Միասնիկյանի հետ միասին վերադառնալ Երևան։ Այդ ժամանակ քաղցկեղով հիվանդ Հովհաննես Թումանյանը պառկած էր Մոսկվայի հիվանդանոցներից մեկում։ Իր որոշման մասին նա գրում է Թումանյանին. Ամենասիրելի Հովհաննես Թումանյան, խորապես ցավում եմ, որ հնարավորություն չունեմ այցելել քեզ։ Այսօր ժամը 4-ին ես Ալեքսանդր Ֆյոդորովիչի հետ մեկնում եմ Երևան, գնում եմ մեր երկիրը, խորապես համոզված լինելով, որ միմիայն այնտեղ, մեր հայրենի եզրքում, մենք պիտի հնարավորություն ունենանք ստեղծելու մեր մշակույթը։ Ցավալի է, բայց մեծ ըն պոետի ոգևորությունը շուտ մարում է։ Գրականության ասպարեզում Չարենցը ոչ մի աշխուժություն չի նկատում։ Եվ արդեն մարտին նա գրում է գրականագետ Կարեն Միքայելյանին։ Հիմա այստեղի անցուդարձի մասին։ Գրական նորություններ չկան, բացի Նորքից։ Թատրոնում կան երկու լավ ուժեր՝ Արուս Ոսկանյանը և Փափազյանը։ Նրանք մի քիչ կյանք են մտցնում տեղի իրականության մեջ։ Անդրադառնանք մի նամակի, որը գրվել է մեկ տարի անց։ Եթե քեզ հետաքրքրում է իմ նվաստիս կյանքը, ապա պիտի ասեմ, որ ես երբեք այնքան ամուլ չեմ եղել, որքան հիմա։ Չգիտեմ ճգնաժամը, թե վերջ,
Անոմալ երկինք է հիմա երևակայությունս, անարեգակ խավար։ Պատճառը ես գիտեմ։ Անցյալ ձմեռվա ընթացքում Երևանը ամենաբացասական իմաստով հսկայական դեր ունեցավ իմ հոգեկան աշխարհի վրա։ Այն է, արմատախիլ արեց իմ մեջ այն ամենը, ինչը Նաիրյան է։ Ռոմանտիկ, հայրենական։ Ոնց որ այդ բոլորը իմ հոգու տախտակի վրա կավճով գրված լիներ։ Չարենցը չէր կարող չարձագանքել 1930-ականների ստալինյան բռնությունների։ Խորհրդային իշխանության անցավոր և անբարո գործողությունների մասին նա արտահայտում է 1935-ից 1937 թվականի գրած գործերում։ Հետևանքը նրան երկար սպասել չտվեց։ 1937 թվական, հուլիսի 27։ Չարենցը ձերբակալվում է։ Մեղադրանք, ահաբեկչական կազմակերպության ղեկավարներից մեկն է և վարում եք ազգայնական քարոզչություն։ Նոյեմբերի 27, բանտից նամակ Ավետիկ Իսահակյանին։ Սիրելի Ավետիկ, ներքևում երգում էին քո երգը, սիրտս լցվեց և ես գրեցի հետևյալ ստիխը, ընդունիր իբրև ձոն և ողջույն։ Որքան գնում, այնքան խոնար, այնքան անհուն և այնքան ջեր, ես խոնարում եմ քո առջև և սեր, և սիրտ, և քնար։ Արդեն ցնորք է անհնար ունենալ երկ այդքան նաիվ, որ հմայե երեխային և ծերունուն սրտում մնա։ Ախ կուզեի ես ունենալ գոնե մի երկ այդքան ջերմին, որ գրեի խուղից որմին, և նա հավետ այնտեղ մնար, և սերունդները այսպես գային, և կարդային խուղից որմին, սրտից միակ երկը ջերմին, և երկը այդ ես քեզ տայի։ 1937 թվական, 27 նոյեմբերի, բանդ Գիշեր։ Բանդի դարպասներին մոտենում է հաց տեղափոխող մեքենա։ Ինչպես հետագայում պարզվեց, այդ նույն մեքենայով բանդից տանում էին Չարենցին։ Բայց ուշ։